Am așa în banchi. Tanoren, Carolin, Genotin. Lucșat, AVL, arată zărnec. Irenc, iotro pe inițiat ca cel ductas rupe de vețec. Iev, este ucian. Și atât care vor ele să-l te iente ca roțfați ca in. Nedrum, Neri, Sahmana, Pacman, nici pe sine, primele focuțean paradigm, nici pe sine, unde dar nu mai cântăm. Ne-a să vedem ce am mai poate pe Nerca Asnel în practic. Vără voș, vera vera mea mea, ai surba când acmana, vără vera vera mea, n-ai havasaj, maceri, e mere vera când transportul în capac sau ce sunt. Hătanul meu vorbesc, caim, ief, dima ca în tuntestiune, zagasman, tot. Polesc în tine, e hartie, hatarul meu. Տնտեսական զարգացման ամբողջ աշխարհում, աշխարհում ավելի է կարևորվում առևտուրը և փոխկապակցությունը, հիմա հիմնական հարցը, թե ինչպես կարելի է գտնել նորական ճանապարհներ, որոնք հնարավորություն են տալիս աշխարհագրական խոչընդոտները վերածել հավելյալ արժեքին, և այս հարցի պատասխանը չկա. Համաշխարհային բանկ դիտակցում է դեպիտով և շնչող պետությունների կապակցվածությունը խթանելու կարևորությունը և մեր բոլոր պրակտիկան, որը որ զարգացվում է տրանսպորտային և տեղեկատվական տեխնոլոգիայի զարգացման ոլորտում ըստեյության ուղղություն։ Մենք Դուբայում քննարկում ենք վերջերս նաև կլիմայի փոփոխության խնդիրը, կլիմայի փոփոխությունը լուրջ մարտահրավերներ է առաջացնում, նաև կապակցության ոլորտում, որոնք ավելի ծախսատար են և բարդ հենց դեպիտով երկ չունեցող պետությունների համար, և սա պարտադրում է նաև առաջնահերթություն տալ այն ներդրումներին, որոնք որ ապահովում են թվային հնարավորությունների ձևավորմանը, տրանսպորտային կապակցվածության բարելավմանը, ենթակառուցվածքների զարգացմանը, և սա այդ մեկտեղ, եթե հաշվի ենք առնում մարդու առողջության, սննդամթերքի արտադրության նվազման և տնտեսական մյուս ծախսերը, մեր գործընկերները մակում հաշվարկել են, որ վեցը մեկին է դարձել ենթակառուցվածքների ծախսը, որը որ կատարվում է կլիմայի փոփոխության դիմակայուն ենթակառուցվածքներում, ինչպես դարձնել ենթակառուցվածքները կլիմայական փոփոխություններին դիմակայուն։ Մենք պետք է բարձրացնենք պետական մասնավոր գործընկերությունների հնարավորությունները և շինարական ծախսերը պետք է հաշվի առնեն նաև կլիմայի փոփոխության ծախսերը, պետք է նաև ձևավորեն կարողություններ, որոնք որ հնարավորություն կտան օգտագործել տեղեկատվությունը, որը կա տվյալների մշտադիտ դիտարկումը, տվյալների փոխանակման հարթակները պետք է հնարավորություն տան քաղաքացիներին և կառավարություններին արագարձականքել ծայրահեղ կլիմայական դրսևորումներին և նվազեցնել դրանց տնտեսական հետևանքները, և պետք է նաև հնարավորություն լինի պատշաճ արձագանքել կլիմայի փոփոխությանն ու աղետներին անհրաժեշտ է ձևավորել կարողություններ դառնալու համար, և պետք է նաև ավելացնել ուշակի ռեզերվային կարողություններ առկա համակարգերում, որպեսզի սոցիալական և տնտեսական կյանքը շարունակվի անխափան կերպով, չնայած կլիմայական փոփոխություններին, և այստեղ պետք է նաև կարևորություն տալ մասնավոր հատվածի ներդրումն 15 տրիլիոն ԱՄՆ դոլարի բացկա, որը որ անհրաժեշտ է կայուն ենթակառուցվածքային ներդրումները միջին և ցածր եկամուտներով երկրներում ֆինանսավորելու համար։ Եվ մենք ունենք նաև 2040 թվականը Փարիզի համաձայնագրի իրականացման աշխատանքներ, որոնք որ պահանջում են նաև գտնել ֆինանսական միջոցներ մասնավոր հատվածին։ Երբ հարց ես տալիս, ինչ է պահանջվում, որպեսզի դուք ներդրումներ կատարեք ենթակառուցվածքներում, ասում են, որ չկան պատրաստի ծրագրեր, որոնց մեջ կարելի է դնել գումար։ Խնդիրը գումար հայթայթելը չէ, սուվերեն հիմնադրամները և մի շարք այլ ֆինանսական կառույցներ նստած են 31 տրիլիոն գումարի վրա, որոնք որ կարող են ծախսվել ենթակառուցվածքները, բայց դրա համար պահանջում են նաև պատշաճ պետական պլանավորում և համապատասխան միջավայրի ձևավորում։ Պահանջվում են նաև սոցիալ
Սոցիալական և շրջակայության վայրի ազդեցության գնահատումներ, որոնք տևում են տարիներով, մինչև որ հնարավոր է դառնում իրականացնել այդ ներդրումները և մեջտեղ բերել դիմակայուն ենթակառուցվածքային ծրագրեր։ Երեք կետ կա, որոնց որ պետք է ուշադրություն դարձնեն։ Շատ քիչ է ազգային մակարդակով կլիմայի փոփոխության և դիմակայունության վերաբերյալ տվելները։ Կապիտալ ներդրումների ազգային բացը, որը որ ուղղված է այդ ծրագրերի ֆինանսավորումը, շատ հաճախ քանակական գնահատում չի ստացել դեռ, որպեսզի հստակ լինի ինչպիսի ներդրումներ են պահանջվում։ Եվ երբ մենք դիտարկում ենք նաև ենթակառուցվածքային ներդրումների եկամտաբերություն, դրանք ցածր են։ Ռիսկերը հասցրելու համար պետք է լայն հրապարակային ներկայացնել, նաև խոցելության վերաբերյալ տվյալները։ Կառավարությունը պետք է վերլուծի ռիսկերը, որը կարող է խթանել նաև մասնավոր ներդրումները, և մասնավոր հատվածի մասնակցությունը խթանելու համար կառավարությունը պետք է մշակի ազգային հարմարվողականության ներդրումային ծրագիր, որը հնարավորություն կտա ներդրողներին գտնել այն ոլորտները, որտեղ իրենք պատրաստ են կատարել ներդրումներ։ Պետք է ձևավորել նաև ֆինանսական խթաններ, խառը ֆինանսավորման և մի շարք այլ միջոցառումներ նախատեսել, որոնք որ կնպաստեն եկամտաբերության բարձրացմանը։ Մենք փորձում ենք մշակել մի շարք պրոդուկտներ, որոնք որ կնպաստեն կառավարությանը մասնավոր հատված այդ երկխոսության ընթացքում վերջինիս տրամադրելով ներդրումներ կատարել ենթակառուցվածքային ծրագրում։ Մենք փորձում ենք նաև ոչ միայն վտանգներին, այլ նաև հնարավորություններին հենց ենթակառուցվածքային ներդրումների տեսանկյունից, որոնք առաջանում են կլիմայի փոփոխության հետևանքով։ Խորհրդատվական մեր կենտրոնը մշակել է հատուկ գործիքակազմ, որը որ օգնում է քաղաքականության մշակողներին ծրագրի մշակման ընթացքում և հետո նաև ենթակառուցվածքների պետական մասնավոր գործընկերության մրցույթներ հայտարարելու ընթացքում գնահատել նաև բոլոր հնարավոր ռիսկերը, ինչպես նաև մենք փորձում ենք ամրապնդել կառավարությունների կարողությունները հենց նմանատիպ ծրագրերի մշակման, ներկայացման և իրականացման ոլորտում։ Շատ կարևոր է նշել այն կարևորագույն դերը, որը համատեղ ծրագրերում ունեն համատեղ ծրագրերը և համագործակցությունը, ինչպես նաև գիտելիքի փոխանակումը և ինֆորմացիայի փոխանակումը, ինչպես այսօր անում ենք մենք այսօր։ Սա խթանում է մեր կոլեկտիվ կարողությունը հաղթահարելու գլոբալ անորոշությունները։ Շնորհակալություն։